Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 30, Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում, փոփոխություն և լրացումներ, Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11 որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցը, զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով նախատեսվում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը 2023 թվականի պետական բյուջեով հատկացված միջոցներից կատարել վերաբաշխում 224 միլիոն 100 հազար դրամ գումարի չափով, այդ գումարն ուղղելով Վայոց Ձորի և Տավուշի մարզերում կրթահամալիրների ստեղծման և դպրոցների կառուցման, ինչպես նաև Սյունիքի մարզի քաղաքային բնակավայրերում դպրոցների կառուցման համար անհրաժեշտ նախագծանախարժային փաստաթղթերի ձեռքբերմանը։ Հիշեցնեմ, որ Սյունիքի մարզով մենք արդեն կայացրել էինք կրթահամալիրների ձևավորման առանձին որոշում 414 միլիոն դրամ ուղղելով նախագծանախարժային փաստաթղթերին և 40 կրթահամալիրների ձևավորման խնդիր դնելով Սյունիքի մարզի գյուղական բնակավայրերում։ Այս նախագիծը հերթական նախագիծն է կառավարության խոշորագույն ծրագրերից 300 դպրոցների և 500 մանկապարտեզների կառուցման, վերակառուցման և հիմնանորոգման ծրագրի շրջանակներում և աշխատանքային խմբերը իրականացրել են մանրամասն տեղազնություններ նշված 3 մարզերում, դպրոցական շենքերը և մի շարք այլ գործոններ հաշվի առնելով, Վայոց Ձորի մարզում ընտրվել է 4 բնակավայր, որտեղ կձևավորվեն կրթահամալիրներ, Տավուշի մարզում 5 բնակավայր, Վայոց Ձորում կրթահամալիրներ կգործեն Արտաբույնքում, Քարագլխում, Արփիում և Մարտիրոսում, Տավուշում դրանք կլինեն Լուսաձորում, Պտղավանում, Աղավնավանքում, Նորաշենում և Ոսկևանում, ինչպես նաև առանձնացվել են Վայոց Ձորի մարզի 2 դպրոցներ, որոնք խոշոր դպրոցներ են և այստեղ դպրոցական նոր շենքեր կկառուցվեն, Տավուշի մարզում այդ բնակավայրերը, որտեղ նոր դպրոցներ կկառուցվեն, 8 են։ Սյունիքի մարզում ընտրվել են 4 քաղաքային դպրոցներ, որտեղ նույնպես կունենան արդիական պայմաններին ամբողջությամբ համապատասխանող դպրոցական նոր շենքեր։ Այսպիսով նախագծով գումար կհատկացվի ընդհանուր առմամբ 23 հաստատության համար, որոնցից 9 կրթահամալիր են և 14-ը դպրոց։ Ընդ որում պետք է նշեմ, որ ժամանակային ու ֆինանսական ռեսուրսները խնայելով փաստաթղթերը, նախագծանախարժային փաստաթղթերի մասին է խոսքը, ձեռք կբերվեն առկա նախագծերի տեղակապման միջոցով բացառությամբ 1 դպրոցի նոյեմբերյանում, որտեղ անհրաժեշտ է անհատական նախագիծ։ Հիշեցնեմ, որ վերջին ամիսներին մենք արդեն 3 նմանատիպ որոշում ենք կայացրել 107 հաստատությունների մասով, որոնցից 40-ը կրթահամալիրներ են, 47-ը առանձին դպրոցներ, արդեն նշեցի Սյունիքի մարզում 40 կրթահամալիր, Արմավիրում 4 կրթահամալիր և 8 դպրոց, Արագածոտնում 7 կրթահամալիր և 8 դպրոց, Գեղարքունիքում 9 կրթահամալիր և 6 դպրոց, Արարատում 3 կրթահամալիր և 9 դպրոց, Կոտայքում 1 կրթահամալիր և 12 դպրոց։ Այս որոշման հաստատությունների թիվը կդառնա 130, վերաբերելով շուրջ 40,000 աշակերտների։ Առաջիկայում կներկայացնենք նմանատիպ որոշման նախագծեր Լոռու և Շիրակի մարզերի, ինչպես նաև Երևանի համար, ամբողջ հանրապետությունը ծածկելով։ Շնորհակալություն։